Դե ասեք, տանտերեր, ասեք, ինչ ենք անում։ Բարև եղբայր։ Ահա։ Ասում եմ, հեղափոխության ավանդույթները տենց քայլ-քայլ վերականգնվում են։ Դե ժողովուրդ ջան, մի կտոր արագ համտեսում ենք, շնորհակալություն ենք ասում ձեզ ու գնում ենք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որովհետև իհարկե մեր իրականության եւ մեր ավանդույթի մեջ ամենամեծ պատիվն է նա, որ մարդու առաջ հաց են դնում։ Իմացեք, որ սա մեծ պատիվ է եւ մեծ հարգանք է մեզ համար եւ շնորհակալ ենք այս հարգանքի համար եւ մեր հարգանքների հավաստիքը ձեզ բոլորիդ եւ բարձր գնահատանքով եւ ես էլի եմ ասում, այսօր անընդհատ դրան վերադառնում եմ այդ թեմային, թե մեր ժողովուրդը ինչքան մեծ սիրտ ունի, որովհետեւ մի փոքր բան անում ես, մի փոքր բան, հա, տասնապատիկ գնահատում է, մի փոքր բանը, եւ սա մեր ժողովրդի մեծ հոգու, մեծ սրտի մասին է, մեծության մասին է, եւ սա շատ բարձր գնահատանքի է արժանի, եւ սա իհարկե շատ մեծ ոգևորություն է, համոզված եմ, եւ քաղաքային իշխանության համար, եւ հանրապետության իշխանության համար, եւ կառավարության, եւ գործադիրի, որ մեր համեստ ներդրումը այդպիսի մեծ գնահատանքի արժանի, եւ դա մեզ համար լրացուցիչ խթան է, լրացուցիչ մոտիվացիա է, որ մենք ավելի ու ավելի նվիրված, ավելի ու ավելի արդյունավետ ծառայենք մեր պետությանը եւ մեր ժողովրդին։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ այս պատվի եւ հարգանքի համար, սրանից ավելի մեծ բան շատ դժվար էր պատկերացնել։ Ողջ լինեք, ժողովուրդ ջան, բոլորիդ համար եւ մենք էլ ուժ եւ կարողություն, որպեսզի այս էներգիան, որ ստանում ենք, այս մենք էլ կարողանանք այս էներգիան տասնապատիկ վերադարձնենք մեր համայնքներին, մեր բնակավայրերին, մեր ժողովրդին, մեր պետությանը։ Ողջ լինեք։ Վարչական շրջանի ղեկավարը միշտ ժողովրդի հետ իրանց հարցերը Մենք էլ ձեր հետ ենք ելնելու։ Մենք էլ ձեր հետ ենք ելնելու, մենք ձեր հետ ենք։ Իմիջիայլոց դա աշխատանքի արդյունավետության ամենամեծ գրավականն է, երբ որ պաշտոնյան մարդու հետ շփվում է, որտեվ նախ ավելի ճիշտ է իմանում մարդը ինչի կարիք ունի ու ավելի ճիշտ է հասկանում աշխատանքը որտեղ արդյունավետ, որտեղ անարդյունավետ։ Ու դա շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Մի հատ նկարվեմ ու գնանք, հա։ Էս կարի բացեմ, Սարգսյան ջան։ Հա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։